pare pare dan ner eis einore so der nestadet biditzen zank ev urach lang eisor van mech ayo shat urach gerbov katsing teroch dune yere ev mer yegeratsiov miasin der parapanetsing teroch khoskelesetsing ev shat paregam neru et gertsakhosil joven arat joven verche ev gmit keskperem vor shat mets mer khosaktsutyan nyuter ayner vor vakh soskali gerbov mezi tem guka amen aden paregamner vor kidem vor deregsiren pats vakh yep vor guka anor tem betke baytarin deroche vstavuchnov kani vor polorosal vakher gunenank ayo chen kider aysor inch pidi kamer jampan չեն գիտեր վաղը ինչ պիտի ելա, բայց դերը մեր ձերքեն բռնելով մեզի միշտ կվստահեցնե, որ մեզի հետ է, իր խոսքով զորանանք և դերոչը վստահենք։ Երբ որ Հագոբի պատմությունը կգարթամ ծննդոցի մեջ, շատ զարմանալի է ինձի, որ 31-րդ գլուխի մեջ դերը գուկա Հագոբի անգամ ևս, հիմա ինքը լապանի հետ է, իր անկլին դունն է և հոնդեղը դիգիներ ունի, զավակներ ունի, լեցուն, արջեր, ոչխաներ և հիմա դեր գուկա և իրեն աստծո հրեշտագը, 11-րդ համարի մեջ գսե իրեն երազիմը մեջ, Հագոբ և ես սի դերոչ հրեշտագին, ահա հոս եմ գսե Հագոբ և դերոչ հրեշտագը ասավ և ես եմ պետելի աստվածը, ուր թուն արձան օձեցիր և հոն ինձի ուղտրիր, հիմա ելիր քնա աս երգրեն ու քու ջրնցավայրիտ երգիրը թարցիր։ Դերը խոսեցավ հոս Հագոբի հրեշտագովը դերոչը, որ ես քեզի դեսա պետել, ելիր հիմա և ետ քնա քու հորը դունը։ Երբ որ լսեց դերոչը խոսքը, համար մգավ, որ շատ նոր եկավ ինձի, անալ 32-րդ գլխուն առաջին համարը, գսե և Հագոբ իր ճամփան քնած ու աստծո հրեշտակները անոր բադահեցան։ Այս անգամ երաս չեր, իրական դեսավ դերոչը հրեշտակները, աստծո հրեշտակները և խումբ մնեին ասոնք և ինքը ասավ այս աստծո բանակն է և այն դեղին անունը Մահանայիմ թրավ։ Դեսավ դերոչը բանակը հրեշտակներու և նույն Հագոբը, որ դերը խոսեցավ իրեն, ասավ, որ ետ քնա քու հորը տունը, թուն Հագոբ ես քեզի հետ պիտի ելամ, նույն Հագոբը, երբ որ գգարթանք, լսեց, որ իր եղբայրը եսավ գուկա 400 հոգիով զինք թիմավորելու, հոս գսե 7-րդ համարը, և Հագոբ խիստ վաղցավ ու խորովեցավ։ Նույն Հագոբը, որ դերոչը հրեշտակները դեսավ, որ իրեն հետ էր, այս Հագոբը խրովեցավ ու վաղցավ։ Մենք ալ երբ որ 56-րդ գլուխը Սամոսի, որ հա ինքը Թավիթ կրեց ասիգա, Թավիթ, որ գիտեր, որ դերը իրեն հետ է, Թավիթ, որ մեծ հաղթություններ առավ, թագավոր Թավիթ կրեց, վաղցած օրս քեզի պիտի հուսամ, քանի որ վախը գուկա, սատանան գիտե կա մեզ մեկ կողնա մեր խաղաղությունը, մեր ուրախությունը, մեր վստահությունը դերոչը վրա, բայց կրեց հոստեղը Թավիթ, վաղցած օրս ես քեզի պիտի հուսամ, աստուծով պիտի քովեմ իր խոսքը, աստուծով գհուսամ, պիտի չվախնամ, մարդը ինձի ինչ կնանել, և դերը իր խոստումները գբահե։ Մենք երբ որ վախ կուկա, ես շատ անգամ քիշերներ, որ վախ կուկա, գսկսի մսել Սամոս 51, որտեղ շատ կսիրեմ և այո կոտցոր վերեմ, գսեմ, վասնզի իր հրեշտակներում պիտի աբսպրե քեզի համար, որ քու բոլոր ճամփաներուդ մեջ քեզ բահեն, և գսե 4-րդ համարը, քեզ իր փետուրներովը պիտի ծածկե ու իր թևերուն ջակ պիտի աբաստանիս։ Երբեք չեմ ոնար Բեյրութ, երբ որ բադերազներում մեջ էինք, երբ որ մեր որբանոցը, մեր միսիոնարները, մեր շատ անձեր Փանիելի մեջ, որ բաբաս հոն Փանիել ուներ, դեղմ ուներ, որ մենք հոն գործեինք դերոչ համար, և օրը անկլս Գիրագոս Ամոս եկավ և սա, որ այսօր բզդիկները բոլորը կացեք և այդ սենյակը, որ
Abui bes men kondera bahvelu hamar badrasterei hon katsek kani vor shat mets baderaz bidla esor yev liparani baderaz mo vor sharnakvetsav orer glar vor baderaz glar irar gervein yev orer glar vor turer gpatsver khanutner gpatsver amen mart turs kelen yev tbrots kneink shat zarmanali orender bahets mezi aid orerun yev aid ore gishem yev vor atsen yage katsink polores miasin խոջողված միասին բզիկները ոմանք հետ վախ չունեին քանի որ քարտ կխաղային իրար հետ ուրախությունով մենք վախով նստած ջեր մեր վրան հսկեց այո ցայները եկավ ռումբերուն ռմբագոցները շատ մոդեր մեզի բայց ջերը բահեց մեզի եւ դերոջը կանչեցինք աղոթեցինք միասին դերոջը կանչեցինք քանի որ սամոսը պետք է հիշենք վախծած օրը սկսեք քեզի բիդիուսա Աստուծո բիդի կովեմ, իր խոսկը բիդի հիշեմ և դերոչը բիդի հուսամ։ Չունալ ես ալ այսօր դերոչը կանք իր խոստումներով աբրինք, մեր միտքը լեցնենք իր խոստումներով, չի վստահինք մեր խորութներուն, հաբա դերոչը հանցնենք մեր ճամփան և անոր հուսանք։ Դերո օրդնեցես այսօր։